Ողջույն սիրելիներ։ Այսօրվա խորհրդի, օրվա խորհրդի մասին կուզեմ մի փոքր միասին խորհրդացենք։ Օրվա ավետարանական հատվածը եկեղեցու հայրերի կողմից ընտրված է Մատթեոսի ավետարանից, որտեղ Քրիստոս մեզ կանչում է դեպի իրեն։ Այստեղ ուղղակիորեն Մատթեոսի կոչմանը վերաբերող հատվածն է, սակայն իր խորհրդի մեջ ամենքիս է վերաբերում այս կոչը՝ իրեն հետևելու, որտեղ Քրիստոս ասում է. Տեսավ Մատթեոս անունով, Ղևի անունով մի մաքսավորի, որ նստած էր մաքսատանը, եւ ասաց. Արի իմ հետևից։ Այս կոչը ամենքիս է ուղված, որպեսի գնանք Տիրոջ հետևից։ Այստեղ մենք պիտի կարողանանք մշտապես հիշել, որ Աստծուն հետևելու որևէ նախապայման, անկախ դիրքից, պաշտոնից, զբաղվածությունից, կարողությունից, չպիտի մեզ խանգարի, որպեսի կարողանանք ճշմարտապես լինել Տիրոջ հետևորդը, Տիրոջ աշակերտը, եւ կարողանանք Աստծո խոսքի եւ պահպանողը լինել եւ տարածողը լինել։ Ինչպես որ Ղևին մաքսավոր լինելով, մաքսապետ լինելով կարողացավ հետևել Տիրոջը, լսելով Տիրոջ ձայնը, Տիրոջ կոչը, եւ կարողացավ իր մեջ ընդունելով Աստծո խոսքը նաեւ տարածել այն, ինչու՞ չէ, նաեւ հետագայում դարձավ ավետարաններից մեկի հեղինակը, այդպես նաեւ մենք կարողանանք լսել ամեն օր Աստծուց եկող կոչը, Աստծո ձայնը, Աստծո խոսքը, եւ կարողանանք տարածել այն ամենուրեք, որպեսզի լինենք ավետարանի այն հատվածի մասնակիցը, որտեղ ասում է. Ով ինձ կխոստովանի մարդկանց առաջ, ես էլ իրեն կխոստովանեմ Աստծո առաջ, հոր առաջ, որ երկնքում է. Ով չի խոստովանի մարդկանց առաջ, ես էլ իրեն չեմ խոստովանի իմ հոր առաջ։ Ուրեմն թող Տերը մշտապես զորացնի ամենքիս, եւ երբեւե մենք չմտածենք, թե մենք որևէ պաշտոն ունենք եւ այդ պաշտոնը մեզ պիտի խանգարի Աստծուն հետևելու համար, այլ կարողանանք դեն նետել ամեն մի կասկածամտություն, ամեն մի խանգարող միտք, որը մեզ Աստծուց պիտի հեռացնի, եւ կարողանանք գնալ Տիրոջ ետևից, լսելով Տիրոջ ձայնը. Արի իմ ետևից։ Աստված թող օրհնի ամենքիդ, զորացնի, ուժ կարողություն տա այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։